Ես մի բան կարող եմ ասել։ Այո, այո, միայն։ Ուրիշ բանի չի վերաբերում։ Ընդունեք հայտարարություն, ընդունեք հարց, թեպետ վերջում պիտի ասեի, բայց հիմա այդ տեսակ մարդ եմ, չեմ դիմանում։ Պատվարժան դատարան, հիմա այս ներկայացվածը, երբ որ դուք պատճառաբանում եք ասելով, որ ոչ հիմքեր կան, ոչ ապացուցողական փուլում են, ինչի հիման վրա եք մարդկանց պահում կալանքի տակ։ Եթե ոչ ապացույցներ կան, ոչ էս կա, ոչ այն կա, ոչ մի բան չի քննվել։ Ինչի հիման վրա, օրինակ։ Ձեզ բավարարում է այս ասած կարճ, առանց ապացույցների տեքստը, օրինակ։ Անկեղծ հարցնում եմ։ Ո՞ւմ է բավարարում սա, ի՞նչ է նշանակում այդ հայտարարությունը, այսինքն եթե բոլոր բանով եմ ասում, առանց վիրավորելու, եթե որևէ ձայնագրություն լինի, նույնը չի լինելու, ես դա եմ ուզում հասկանալ։ Իմ պարագան մոռացեք։ Դուք շեշտեցիք, որ ապացուցողական որևէ բան չկա, փորձաքննություն սա, նա, էլ մնացած էլ չեմ ասում։ Ինչի հիման վրա։ Զուտ ասելու։ Հա, զուտ, այսինքն ես էլ ելնեմ ինչ-որ մեկին մի բան ասեմ կլինի։ Ուզում եմ հասկանալ, իրավունք ունեմ, թե ոչ։ Շնորհակալություն։ Ելի մեղադրյալ Սրբազան, Բագրատ Սրբազանը, ուրեմն դատանը որոշման մեջ կարձանագրի այդ ամենը եւ պատճառաբանված ուղարկի վարորդի մասնակիցներին։ Դատանը ընդամենը նշել էր, որ այս փուլում եղած այն ինչ որ ներկայացված է նախաքննական մարմնի կողմից, դատարանը դա համարել էր բավարար, որպեսզի այս փուլում կարողանանք հարցերի քննությունը կատարել։ Ձեր կողմից արծարծված հարցերը, նորից եմ կրկնում, փորձաքննության եզրակացություն, այն ինչ որ դուք նշում եք, ու բոլորը հետազոտման արդյունքում կարող է դատանը, այդ մեկ վայրկյան, հետազոտման արդյունքում կդատանը իր դիրքորոշումը կարող է վերջնական հայտնել, ինչի համար, որտեղ այս փուլում չհետազոտված այդ ապացույցների վերաբերյալ դատանը չի կարող վերջնական դիրքորոշում հայտնել, չի կարող ուղղակի։ Եվ դատանի այն կոչը վարորդի մասնակիցներին, որ եւ շաբաթը մեկ դատական նիստերը նշանակելով, զուտ փորձում ենք հնարավորություն տալ եւ վարորդի մասնակիցներին, որպեսզի հնարավորինս թե մեղադրանքի կողմը, թե պաշտպանական կողմը ապացույցները բոլորը հնարավորինս արագ ներկայացվեն, հետազոտվեն այդ ապացույցները, որի արդյունքում դատանը կարողանա դրա վերաբերյալ համապատասխան որոշում կայացնել, դատական ակտ կայացնել։ Սրա մասին է խոսքը։ Ես բազմաթիվ անգամ դրա համար էլ վարորդի մասնակիցներին կոչ եմ արել, թե դատական նիստին չուշանալու, թե հնարավորինս արագ ձևով ներկայացնել այդ ամենը, ինչի համար եմ ասում, որտեղ այն ռիսկերը, որոնք որ առկա են մեղադրյալների հետ կապված, խափան միջոցների մասով արձանագրված, բնականաբար հիմնական դատալսումների փուլում այդ ապացույցները հետազոտելով, այդ ռիսկերի հնարավորությունը, այսպես ասենք, հավանականությունը գնալով նվազում է։ Գնալով նվազում է, եթե իսպառ չի վերանում անգամ։ Ես միտքս ավելի պարզաբանեմ։ Փորձաքննություն, բան, դրանք անցանք։ Էլ դրանք պարզ է, որ չկան։ Դրանց մասին չեմ խոսում ես։ Ես չգիտեմ, պաշտպանական կողմը կներկայացնի, մեղադրանքի կողմը կներկայացնի։ Ամենայն դեպս այն ծավալը, որը որ մեղադրանքի կողմը ներկայացրել է, եւ այն ծավալը, որը որ պաշտպանական կողմն է ներկայացրել մասամբ, եւ բնականաբար, ես ասեմ, ավարտեմ, էլի, եւ բնականաբար հաջորդիվ դատական նիստերի, որ պետք է ներկայացվեն, դրա արդյունքում դատարանը հնարավորինս ինտենսիվ, արագ ձևով այս նիստերը նշանակում է, որպեսզի կարողանանք շատ արագ ձևով հետազոտել։ Արդյունքում, նորից եմ կրկնում, խափան միջոցների Հիմքերը, որոնք որ առկա են եղել, այս որ ասում եք իրավաչափության պայմանները չեն փոփոխվել առնվազն, չեն վերացել։ Այդ ապացույցները հետազոտելով ամբողջական կամ մասամբ հետազոտելու արդյունքում բնականաբար այդ ռիսկերը միանշանակ նվազում են կամ նորից եմ կրկնում, կամ իսպառ վերանում են։ Այս Պատվարժան, մենք տարբեր լեզուներով ենք խոսում, կարծում եմ։ Ես ուրիշ բան եմ ասում։ 8 ամիս է, այս դատարանում 6 ամիս, մեղադրողը ինչ որ բանաձև է ասում, պաշտպանները խոսում են ժամերով, ներկայացնում են եւ այլն եւ այլն, դատարանը ինչ որ բանաձև է ասում։ Ոչ մի բան չի փոխվել։ Հիմա ես դա եմ ուզում հասկանալ, երբ դուք կոնկրետ հիմա իմ պարագան մոռացեք, ասենք օրինակ, Ինչի բայց մոռանանք ձեր։ Չէ, մի կողմ թողեք։ Ես չեմ ուզում իմ մասին խոսել, ես այստեղ նստած մարդկանց մասին։ Հիմա ասենք օրինակ, քիչ առաջ դուք ասեցիք, որ մեղադրողը ինչ որ բան ասեց, դուք էլ ասեցիք, որ ապացույցները եւ այլն եւ այլն եւ այլն մեզ հիմք են տալիս ասելու, որ ռիսկերը չեն նվազել, ոչ մի բան չի փոխվել եւ այլն եւ այլն։ Այսինքն նույն բանաձևը։ Իրոք չի փոխվել, որովհետեւ չեք Ինչի մտել հիման վրա չի փոխվել։ Հիմնական այն ինչ որ նախորդիվ դատարանների կողմից արձանագրված է եղել։ Ինչ է արձանագրված եղել։ Որոշումները ուշադիր կնայեք, կտեսնեք։ Չէ, որոշումը ես կարդացել եմ, պատվավոր դատարան, ինչ է արձանագրված։ Արձանագրված է ինչ որ բաներ, արձանագրված է չլսվող խոսակցություններ, արձանագրված է ինչ որ բան։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, որ դուք ասում եք, ապացույցները չեք տեսել, սա չգիտեք, հետազոտումը չի եղել, բնականը, ճիշտ է դա։ Բա ինչի հիման վրա։ Ես տրամաբանությունն եմ ուզում հասկանալ։ Հիմա նույնը Իգրի պարագան է լինել պարոն Սարգսյանի, նույնը մյուսների պարագային, նույն բանաձևն է։ Ինչի հիման վրա։ Հարգելի Սրբազան, Ես 53 տարեկան մարդ եմ, մեկ վայրկյան, 30 տարվա Լսեցի ես ձեզ։ ծառայություն ունեմ ժողովրդի մեջ, մարդկանց հետ շփվելու։ Եվ չեմ ուզում, որ ես ինքս ինձ խաբած լինեմ։ Ես դրա համար էլ Եվ ոչ միայն ինքս ինձ խաբած լինեմ, կներեք, ավարտեմ, այլ ներկա լինեմ իմ միջավայրի, որտեղ ինձ հիմարի տեղ են դնում։ Բառիս բուն իմաստով։ Այո, հենց այդպես է։ Ես չեմ Դուք չեք կարծում, կարդացել, չեք տեսել, ապացույց չկա, ո՞նց եք մարդուն կալանքի տակ պահում։ Ինչի հիման վրա ռիսկ, ինչ ռիսկ։ Ռիսկը ո՞րն է։ Այն դատարանի ընդունածը, ես մատուցի լսեցի ձեզ, ընդունածը։ լսեցի ձեզ, ես ամեն ինչը լսեցի ձեզ։ Ես գիտեք, չէ, կարձագանքեմ։ Ես վարույթի ցանկացած մասնակցի եմ հարգանքով վերաբերվում, իսկ ձեզ հատուկ ընդգծված։ Եվ որևէ մեկին, ինչպես որ նշում եք, հիմարի, հա, վիճակում դնելու նման բան չի կարա դատարան թույլ տա։ Արգելից նորից եմ կրկնում, կա քրեական դատավարություն, դատավարության ընթացքում դատարանը մինչև ապացույցը չհետազոտի, դե ինչպես որ ասում եք, կիսատ է լսվում, չի լսվում կամ մինչև չհետազոտենք այս ապացույցը, հասկացեք, չեմ կարող ես որևէ կարծիք կազմել։ Կալանքի տակ պահում, երբ որ ապացույց չեք հետազոտել, ինչի հիման վրա, որ ռիսկի։ Ես դա եմ ուզում։ Այդ ապացույցը որ կհետազոտենք, կավարտենք, Այնքան որ ինչ-որ բան է ասվել, հավատ չի դե ես էլ կարող ներշնչի, եմ ասել։ հավատ չի ներշնչի։ Բնականաբար Չէ, դատարանը հավատ ներշնչելը չի, մարդկանց կյանքից խլում եք։ Ինչի 2 տարուց։ Դուք կալանք եք տալիս, օրինակ, չէ, ասելով, որ ռիսկերը չեն նվազել։ Որ ռիսկերը։ Ապացույց չկա, չեն կարդացել, չգիտենք։ Լավ, հասկացանք։ Բա ինչի հիման վրա։ Արի, նստեք։ Լսեցի։